Սոտքի բնակի չեք, այո, կպատմեք ինչ տեղի ունեցած սեպտեմբերի 13-ի գիշերը, ինչպես ստացեց հետագոծությունը։ Մեկանց կես գմգմփոց եկավ, քնած էինք։ Տատիկս հելա լուսուվարես, լսավ լուս չկա, հոսակները բրդվելա, լուսամատերն էլ հմեն չարդվելա, ինդ էլ հիվատ կնիկա, վախիլիս մոտեր թուլացելա, հիմա հետը նստածա չի կարում քայլի։ Իսկ գիշերվանից հետո այլևս չեն եղել հետակոտությունը։ Երեկ դադարել, մուչով հիմա եղել է, երեկ դադարել է մի քիչ կուրջան։ Ապաստան է, գիչել է ժամանակ։ Հա, պաշակա բարեկամիս տունն եմ տարել, տատիկին ես էլ բերել եմ։ Իսկ դադարել է, այսինքն հետակոծության ինտենսիվությունն է դադարել, թե առհասարակ կրակոցները դադարել են։ Չէ, կրակոցները դադարվել։ Իսկ ճյուղի բնակչությունը տարհանվել է այդ ընթացքում։ Շատերը գնացել են իրենց բարեկամիտում, մի քանի հոգի ազոտում։ Հա, հիմա շատերը այստեղ չեն։ Չէ, ես եմ եկել, տատիկին վերել եմ, ասացի, ան լացիլ եմ, ասացի, ինձ ու կարտու։ Եկի հիմա դա, վախիլի ծոտա են թուլացել հայատաց ասատա չի կարում կայլի։ Այսիքո վնասվելա նաև ձեր ճարտվելա, մեկ է հոսակներն է կտրվել, որ քշերը վատանումա լույս չկա, բեն չկա։ Միչեր հիմա չի կարգանում է։ Չէ, չկա, չէ, չէ։ Կներկանակ ձեզ ոնց եք ներկայացնում։ Հա, անուն ազգանում։ Կարգեցյան, ոլի արգանի։